Շիրակի արտագնա հանդիպումը Երևանում երկար կմնա ներկաների հիշողությունում, անկախատեսելի սցենարով հանդիպում, որը սկսվեց հյուրերի ակտիվ գրողներով, և արդեն երկրորդ րոպեին արձանագրվեց դարպասի առաջին գրավումը։ Արդեն հինգերորդ րոպեին եզրերում իր ակտիվության փայլող Իգոր Ստանոևիչը բացեց հաշիվը, գրավելով Անդրեա Դրագոևիչի պաշտպանած դարպասը 0-1։ Հաշվի առնելով Գարդանայի մրցապուլում շիրակցիների տարած երկու համոզի չախտանակներ դարարածցիների նկատմամբ, այսպիսի սցենարը միանգամայն նորմալ դիտվեց, առավել ևս, որ ոչ շատ անց գնդակը նորից հայտնվեց դաշտի տերերի դարպասում։ Ընդամենը 2 րոպե պահանջվեց Շիրակից հաշիվը կրկնապատկելու համար։ 7-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Վարդան Բակալյանը։ Շիրակը մեծ վստահություն ձեռք բերեց ու շարունակեց իր տեմպային խաղը։ Շուտով նոր գոլ գրանցվեց Արարատի դարպասում, 19-րդ րոպեին կրակագծում հայտնված Պոլ Մուսա Բակայոկոն հաշիվը դարձրեց 0-3։ Արարատի պաշտպանները բացարձակապես չէին հասցնում շիրակցիների դիրքային գրոհները կանխելուն, ու 27-րդ րոպեին գոլի հեղինակ դարձավ Շիրակի կենտրոնական պաշտպան Մարկո Պրլևիչը։ 0-4 հաշիվն առաջին խաղակեսի միջնամասում չար կատակ խաղաց շիրակցիների հետ Բարոյա հոգեբանական առումով։ Համոզվելով, որ 3 միավորն ապահովված է, հյուրերը նախաձեռնությունը զիջեցին Արարատին։ Երբ 43-րդ րոպեին Անդրանիկ Քոչարյանը խփեց Արարատի առաջին գոլը ու հաշիվը դարձրեց 1-4, Շիրակը քիչ ուշադրություն դարձրեց իրողությանը։ Հանգստից հետո դաշտում բոլորովին այլ Արարատ էր խաղում։ Արագ տեմպային ու ճշգրիտ փոխանցումներով գրորդները տվեց իր ցանկալի արդյունքը։ 54-րդ րոպեին Դավիթ Մինասյանը նոր գոլ խփեց Անատոլի Այվազովի պաշտպանած դարպասը 2-4։ Ընդամենը 8 րոպե պահանջվեց Արարատից հաշվի տարբերությունը կրճատելու համար։ Սա արդեն աղետ էր մեր թիմի համար, սակայն Արարատին կանգնեցնելն անհնարին էր։ 71-րդ րոպեին հաշիվը հավասարեցնում է Անդրանիկ Քոչարյանը դուբլ ձևակերպելով իր անվանդիմատ 4-4։ Շիրակը բավարարվեց ոչ ոքի արդյունքով, իսկ մրցաշարը իր Ահյուսակի հետապահը ցույց տվեց, որ ունի մարտական բնավորություն ու կարող է պայքարել ցանկացած թիմի դեմ։ 8 գոլ 1 խաղում, այսպիսին կարող է լինել մեր հայրենական ֆուտբոլի արդյունավետության ռեկորդը։ Սամվել Աղանյան, Օրագիծ։